Esse é um cão que não pode querer uma branca. Para o que ele tem a asta uma branca do que a página de Svetsenum. E esse uma branca ou moro o Evanum. O que não é canador, esse é um cão stealth game co. Abre Barcelona. Ապելալի այս անգամ պատվեր է հետ վերցրել։ Չի հասկացա քեզ ինչ եղավ։ Եթե ապրանքը եկավ, ես կարան չեմ տեղականում, որ սահմանված գներից էժան կմաքսազեր ձեզ։ Իսկ այդ դեպքում դու ավելի շատ գումար կծախսես, իսկ դա վստահ եմ քեզ ձեռք չի տա։ Ինձ վրա էլի էժան չի նստում։ Այդ փողը, որ պիտի գնա պետությանը, գալիս է քո գրպանը։ Չէ, բայց դա կապ չունի։ Դա ասում եմ հենց այնպես։ Բնականաբար ես անգամ գործին համապատասխան ավելի մեծ գումար ես ստանալու դու, յուր։ Չեմ կարող ապրել։ Ռիսկայինա, հասկանում ես, մեր մոտ հիմի ահավոր ռիսկայինա։ Լավ, վերջացրու, ինչի մենք տենց ռիսկայինների վրից ենք թռել։ Ապրես անգամ շատ լուրջ է, եթե ասում եմ, ում պետք է համաձայնվես ինձ հետ։ Յուր, բայց դու հասկանում ես հիմա ինչ վնաս ես հասցնում բիզնեսին։ Դու հասկանում ես հիմա քանի մարդու ես վնաս հասցնում։ Այդ բիզնեսը ապեր։ Իս բիզնեսի համար ես չեմ կարա իմ անունն ու պաշտոնը վտանգել։ Յուր, դու ես վերջերս սկսել ես շատ չեմ ուչում անել ու անկեղծ ասած դա ինձ դուր չի գալիս։ Սա բիզնեսը։ Դու հասկանում ես, որ բիզնեսը փող է։ Իսկ փողի դիմաց անուն, պաշտոն, սա սուտի բաներ են։ Փողն են բանն է, որ ամեն դուր կարողանում է բացել։ Ապեր, արի մենակ բիզնեսով չշարժվենք, հա։ Մենք մենակ գործընկերներ չենք։ Մենք ավելի շատ կարևոր բան կարող ենք կորցնել, եթե տենց մտածենք։ Դու լարիվ սկսել ես Սպարտակ Յուրիկովիչի պես մտածել։ Դա ինչ կա որ։ Պտուղը ծառից հեռու չի գնում։ Հենց ա վերջապես։ Լավ։ Հիմա ինչ ես ասում։ Ասում եմ ոչ։ Եթե որ վտակը գասնի, ես քեզ ուշացնեմ։